Made in Armenia մակնշման ռազմական սարքեր ու ինքնաձիքեր բոլորն արտադրված են Հայաստանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Հայաստանում բացված Կալաշնիկով ինքնաձիքի արտադրամաս ծանոթացել հայկական արտադրության ռազմատեխնիկային։ Այս արտադրամասում ամեն տարի 50 ինքնաձիք կարտադրվի։ Որոնք որ ավանդել եք մոնթե։ Հայկական արտադրության ջերմատեսիլ սարքերը Մոնթե Մելքոնյանի պատվին անվանել են Մոնթե։ Նոր ժամանակակից ջերմատեսիլ սարքերը կարող են լուսա և տեսանկարահանել ու անմիջապես փոխանցել բազա։ Միջամտից Wi-Fi սարքի միջոցով կարող են փոխանցել ինֆորմացիաները անտարբերական Արտադրանքի մի մասը կհամալրի հայկական զինված ուժերը, իսկ մյուս մասը կարտահանվի։ Նախատեսված են նաև նանոմանրաթելերի, նանոմանրաթելից տարբեր իրերի արտադրություն, իսկ փամփուշների արտադրությունը Երևանից տեղափոխվում է Կոտայք։ Նոր տարածքները նորոգելուց հետո տարբեր դրամաչափի փամփուշներ կարտադրեն։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։